Ինչ անել ուտելուց առաջ եւ ուտելուց հետո, ինչպես շնչել, որպեսզի ճիշտ մարսենք, կարգավորենք մարսողական process-ը, ինչպես նաեւ հանենք վքնածություն, գազեր, կարգավորենք աղիների պերիստալտիկան։ 2. Հասարակ վարժություն։ Ուտելուց առաջ նախ խորհուրդ է տրվում կռանալ արտաշունչով եւ բարձրանալ։ Ինչու? Ստոծանիով մերսում ենք լեղապարկը, լյարդի շրջանը, ստամոքսը։ Հաջորդը կատարում եք ալիքներ որովայնով, Aeroflex շնչառական տեխնիկայով։ Արտաշնչում եք բերանով դուրս, քթով խորը ներշունչ, արտաշնչում ենք եւ շունչը պահած վիճակում 8-10 վայրկյան կատարում եք մերսող շարժումներ, հետ առաջ, ավարտում եք քթով խորը շունչ քաշելով ու արտաշնչում եք քթով։ Կատարում ենք վարժությունը ուտելուց 10-15 րոպե առաջ, 1 բաժակ գոլ ջուր խմելուց հետո։ Ուտելուց հետո թույլատրվում է միայն ուղիղ կանգնել, հանգիստ շնչել, ձեռքերով ձգվել վեր եւ արտաշնչով մի փոքր թեքվել կողքեր։ Շնչով ուղղվել, արտաշնչով թեքվել։ Շնչով ուղղվել, արտաշնչով թեքվել։ Ահա այս պարզ հասարակ վարժությունները կօգնեն արագ մարսել, չկուտակել գազավորում, ինչպես նաև կօգնեն շատ մարսողական process-ների կարգավորմանը։ Իհարկե, լուրջ խնդիրների դեպքում խորհուրդ ենք տալիս դիմել Aeroflex ավելի համալիր ծրագիր նշանակելու համար։